օրեր առաջ մարտի 26-ին Հայաստանի Հանրապետությունը սնանկ ճանաչվելու նախաշեմին չէր կանգնած, դռան ներսն էր կանգնած, մեկ այլ հետո ժամեր անց Հայաստանի Հանրապետությունը պետք է $313 միլիոն ամերիկյան վճարեր, միլիոն դոլար պետք է վճարեր, որպեսզի նախկինում վերցած պարտքերի մարում կատարվեր եւ դրանց տոկոսների սպասարկում նաեւ կատարվեր։ Եվ ընդամենը $750 միլիոն նոր վարկ վերցրեցին Լոնդոնի բորսայում եւ դրա օգնությամբ եւ այստեղ հետաքրքիր հարցեր շատ կան։ Եվ դրա օգնությամբ փորձեցին փակել այդ պարտքը։ Հիմա ընդամենը 3 հրապարակվել է Հայաստանի Հանրապետության արտաքին պահուստների ցանկը մոտավորապես $4 միլիարդ կարգ է, եթե չեմ սխալվում։ Հիմա ես մի հատ հարց եմ տալի։ Ինչով էր պարտադրված, երբ որ Հայաստանի Հանրապետությունը ուներ նման գումարներ արտաքին պահուստներում, ինչու արտաքին պահուստներում արկա գումարով չմարվեց $313 միլիոն նախկինում վերցած պարտքը, բայց գնացին, ընդգրկեցին նոր պարտ, ընդ որում ոչ թե ծիծաղելի, հստակ կասկածելի տոկոսադրույքով, հստակ կասկածելի, որովհետև եթե Հայաստանի Հանրապետությունը ունենալով գործակից BB գումարած, Հունաստան ուներ 3B գումարած գործակից, դա կրեդիտային վարկանիշն է նրանց, որը տրվում է մի քանի վարկանիշային կազմակերպությունների կողմից։ Հայաստանի Հանրապետությունը հավասար ունենալով ոնց ասած մակարդակային հավասարություն Հունաստանի հետ ընդգրկում է շրջանառու միջոցներ, այդ վարկային միջոցներ 7.1%-ով, իսկ Հունաստանը 3.7%-ով։ Ինչի մասն է խոսքը։ Հետո սրա մասին կան խոսան։